Բաքուն ավարտում է Բերձոր աղավնո ճանապարհին, փոխարինող նոր ճանապարհի շինարարությունը։ Նոր ճանապարհը կկիսվի Կոռնիձորից, կանցնի Արցախի հին շեն և մեծ շեն գյուղերով, այնուհետև կմիանա Եղծահող Լիսագոր ճանապարհին։ 32 կիլոմետրանոց ճանապարհը կվերահսկեն ռուս խաղապահները, հայտնում են ԶԼՄ-ները։ Նոր ճանապարհի կառուցումը նախատեսված էր 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 6-րդ կետով։ Արդյոք համաձայնեցվել է նոր ճանապարհի երթուղին։ Խոսքը միայն Քաշաթաղը Բաքվիլիակատար վերահսկողությանը հանձնելու մասին չէ։ Նոր ճանապարհը խորթի կունքում կթողնի հերոսական աղավնոն, որը հպարտ ու արժանապատիվ կանգնած է, ապացույցելով, որ հայրենիքում ապրելու իրավունքը չի կարելի օտարել Եռակողմ թերով ու խաղաղապահների գնդացիրներով։ Աղավնոյում ապրող մի քանի տասնյակ ընտանիքներ նախատինք են ոչ միայն Բաքվին և Մոսկվային, այլ նաև Հայաստանի կառավարության ու վարչապետին, որի ստորագրությամբ հայկական հողերը հանձնվեցին, իսկ հայերը տեղահանվեցին։ Քաշաթաղը, Քարվաճառը և Ագնան հանձնելու հարցը դեռ կքննարկվի հայկական դատարանում, իսկ աղավնոն բնածին իրավունքի գործոն է, և Բաքուն և Մոսկվան Հայաստանի Հանրապետության իշխանության հետ գերադասում են շրջանցել իրավունքը, քանի որ չեն կարող պայքարել դրա դեմ։ Իմ հպարտ արցախցի, ուր է կորել քո հպարտությունը, իմ հարազատ արցախցի։ Մի տասնյակ առաջ հայաստանցի երիտասարդների հետ դու չէիր թեթևի ազատագրեցիր մեծ հայքի 10-րդ նահանգի քո պապենական հողերի մեծ մասը։ Դու չէիր նամակ գրում օտարություն մեկնած հայրենակիցներից, թե տուն վերադարձեք Արցախն առանց Արցախցու չի կարող գոյատևել։ Նաև վկայում էիր Փարիզի սևակի իմաստուն հորդորը՝ միանալով է մարդը բազմանում, եկեք միանանք։ Դու չէիր, որ 1988-ի հունիսի 21-ին ազգերի ինքնորոշման սկզբունքը հիմք ընդունելով որոշեցիր մարզը դուրս բերել Ադրբեջանի կազմից։ Գիտես ինչու գլխատառերով գրեցի ազգերի ինքնորոշման սկզբունք բառերը, որովհետև դա էր քո պայքարի հիմնականը անբեկանելի կարգախոսը։ Բայց հետո միջազգային համրությանը հարազատ ու ընդունելի քո այդ կարգախոսը փոխեցին նրանք, ովքեր քեզանից փախան, Հայաստանում նախագահի աթոռը զավթեցին ու Արցախի բնակիչների մեծ մասը իրենց հետ տարան Հայաստան։ Հետո պիտի այդ երկուսը ձևավորեին Ղարաբաղյան մաֆիոզ կլանը, դրա մեջ ներգրավեին Արցախի նախկին նախագահներին, նաև ներգրավեին ինչ-որ Վիտյոկ Բալասանյանի ու դրանց հետ նաև հայաստանցիներից մի քանիսին գումարով, շանտաժներով դարձնեին իրենց ստրուկը։ Իսկ Արցախն այդ ընթացքում դատարկվում էր, հա դատարկվում էր։ Հիմա ես մտածում եմ, թե հայր և որդի Ալիևները շատ հայաթափեցին Արցախը, թե ադրբեջանցի վերադասի ճամպրուկ բռնող Ռոբիկ Քոչարյանն ու Նարիմանով Սերժիկ Սարգսյանը, որոնք Արցախը առաջինը լքողներն ու իրենց նման մի շարք արցախցիների իրենց հետ Հայաստան բերողներն էին։ Եվ հիմա իմ հպարտ ընկեր արցախցի, ուզում եմ քեզ մի դրվակ հիշեցնել, որ համեմատությունս հասկանալի լինի քեզ։ 1981 թվականի մայիսին Շախմորևի շրջանի Չարդախլու գյուղում Հովանես Բաղրամյանի տուն թանգարանի բացման արարողությանը մասնակցելուց հետո Հեյդար Ալիևը Շամխուրում կուսակցության շրջկոմի բյուրոյին նիստ է հրավիրում։ Որքան հայ կա շրջանում մինչև 1970 թվականը, շրջկոմի քարտուղարին հարցնում է Ալիևը։ Կարծեմ 20,000, իսկ այժմ 7,000։ Ես այսօր տեսա, թե ինչ թափով են զարգանում Չարդախլու ու շրջապատող ադրբեջանական գյուղերը, իսկ Չարդախլուն նվազում։ Ազգերի ինքնակողմնորոշման սկզբունքը բառերը քեզ նորից հիշեցնեմ, իմ ընկեր արցախցի։ Իրենց Ղարաբաղցիի համարող հիշեցրածս այն հանցագործ երկուսը, որ լքեցին Արցախն ու Հայաստան թալանի եկան, ինչ բարոյական իրավունքով էին քո անունից, Արցախցու անունից, անկախության քո կարգախոսը փոխում և քո երկիրը անգամ զրկում բանակցային գործընթացից։ Դրանից հետո չէր, որ միջազգային համրությունը սկսեց չհետաքրքրվել քո արդարացի պահանջատարությամբ, որովհետև այդ ազգադավ երկուսի պատճառով քո պահանջ արդեն ազգային ինքնորոշման իրավունքից խվել դարձել էր տարածքային ամբողջականության հորինված խնդիր։ Դուք արցախցիներդ արդյոք չգիտեիք, որ քանի թույլ եք տալիս ազատագրական տարածքները գրված անվանել խնդիրներ եք ունենալու, և ունեցաք, այն էլ ինչ խնդիրներ։ Դու արցախցի իմ ընկեր, ներեցի հիշածս այդ երկուսին, որ քեզ ու քո երկրին առաջին դավաճանողներին էին, ներեցիր նաև, որ նրանք չէին բնակեցնում 1990-ականներին քո ազատագրված տարածքները, ինչ որ ֆաբրիկայի պարտկոմ Ռոբիկը և Կևորկովի օգնական Սերժիկը շատ հեռու էին քո երկրի փառավոր պատմությունի մանալուց։ Դրա համար Սերժիկը կարող էր ասել, թե հիմա կասեք աղդամնել է մերը, Կևորկովի օգնական Սերժիկը որտեղից իմանար, թե իր վկայած աղդամի մոտակայքում դեռևս Տիգրան երկրորդի օրոք հիմնադրվել է Տիգրանակերտ քաղաքը, որի փլատակները պահպանվել են մինչև հիմա։ Փոխանակ Միսկի խմբի համանախագահների ներկայացնային Արցախի պատմությունը, փոխանակ նրանց մոտ կարծիք ձևավորեին, թե Ղարաբաղի ազատագրական բանակի կողմից ազատագրված որ տարածքը պատմական Արցախի որ տարածքին է համընկնում, իրենց դավաճանությամբ խնդիրը վերածեցին Հայաստան-Ադրբեջան հակամարտության, միջազգային հանրության ուշադրությունը շեղելով ազգերի ինքնորոշման իր
իրավունքից։ Հիմա դառնամ ներկա իրավիճակին։ Դեռևս 2004 թվականի հուլիսին, ելույթ ունենալով իր երկրի դեսպանների առջև, Իլհամ Ալիևը հայտարարել էր. «Եթե բանակցությունների ուղին արդյունք չտա, Ադրբեջան իր տարածքները կազատի, օգտագործելով բոլոր միջոցները, այդ թվում ռազմական ուղիով»։ Հիշեցնեմ, դեռևս 2004-ին, ինչ միջոցներ ձեռնարկեցին Հայաստանի նախագահներ կոչվածները։ Թշնամի Ադրբեջանը շարունակում էր զինվել իսկ Հայաստանում ու Արցախում, այո, բարեկամաց նաև Արցախում։ Բանակին հատկացված գումարների թալանով սկնկի պես աճում են բարձրաստիճան զինվորականների դղյակները։ Այդ Ադրբեջանն իր ասացն արեց, և մենք ունեցանք և մարդկային, և տարածքային կորուստներ։ Եվ աբսուրդն այն է, որ հիշալ Ղարաբաղյան կլանն ու նրա ղեկավարները, որ դավաճանել են Արցախին, փախչելով այնտեղից դավաճանել են ապրիլյան քառորյա պատերազմում և հատկապես դավաճանել են 44-օրյա պատերազմի օրերին, այսօր շարունակում են ներսից քանդել Հայաստան երկիրը, շարունակում են հակամարտություն հրահարել Արցախցու և Հայաստանցու միջև, և այդ ամենը Աստվածին, իբր Արցախի ազատագրության կարգախոսով, դրանց այդ երկուսի Հայաստանում զավթած իշխանության տարիներին չեն աջել բանակում տեղավորված այն տականքները, որոնք տարիներ շարունակ Ադրբեջանի օգտին լրտեսական գործողություններ են կատարել։ Դրանցից մեկը օրերս իրավապահ մարմինների առաջ մեղեր գալիս, թե «այո, կատարել եմ, կոնկրետ գումար էլ» նշում էր, թե «ինչի դիմաց»։ Դու ո՞նց ես ներել քո նախկին դավաճաններին ու հիմա էլ ներում ես ներկա դավաճաններին։ Նորից պիտի հիշեմ Արցախի գրողների միության բացնամակը երկրից հեռացած արցախցիներին։ Այն ավարտվում էր Չերչիլի խոսքերով. «Ով էլ լինես աստծու առաջ, ազգի առաջ դու զինվոր ես»։ Ո՞ր է կորել քո թասիբը, խիզախ արցախցի։ Հայաստանի տարածքում հիմա ինչ որ թափթփուկներ ժողովրդին են դիմում, զարթնիր գոռալով։ Այն ժողովրդին, որը մինչև կոկորդը կուշտ այդ քուչի շարժումը գողո ավազակ ղեկավարներից, ափսոս է այդ զարթնիր բառը ազգադավների բերանին, զարթնել, ուշքի գալ, անցյալի սխալները հիման վրա նոր ու սկզբունքային դիրքորոշում ձևավորել։ Հիմա ես սա եմ, խնդրում քեզանից, իմ հպարտ արցախցի, խնդրում և հավատում եմ, որ կարձագան քեզ, ես քեզ հիմա դիմում եմ որպես Արցախ հրաշալի աշխարհի ժողովրդի, դու հավաքականության մեծ ներուժ ունես, դու ժողովուրդ ես, որ ամուր կպած ես քո մայր հողին, քեզ օտար է ամբոխը, որ Արցախում էլ, Հայաստանում էլ սրտկաբար ծառայում է անհայրենակ դավաճաններին, թալանչիներին, մեծ ընդումանյանով ավարտ ամ խոսքս։ Ժողովուրդը մեծահոգի է ու բարի, ամբոխը ջուրագրգիր, վտանգավոր ու չար։ Ժողովուրդը աշխատանք է սիրում, ամբոխը թալան։ Ալիս Սողոմոնյան։ Կիևից հետո ԱՄՆ պաշտպանության նախարար Լոյդ Օստինը հայտարարել է, որ ԱՄՆ-ն ցանկանում է թուլացնել Ռուսաստանը։ «Մենք ցանկանում ենք, որպեսզի Ռուսաստանը թուլանա այն աստիճան, որպեսզի չկարողանա անել այն, ինչ արել է Ուկրաինայում, և չկարողանա այլևս հարձակվել հարևանների վրա»,» ասել է Օստինը։ Սպիտակ տան և պետդեպարտամենտի պաշտոնյաները նույնպես ընդգծում են այդ հանգամանքը, նշելով, որ ԱՄՆ-ը նպատակը ռեժիմի փոփոխությունը չէ Ռուսաստանում։ Նրանք նաև նշում են, որ Ուկրաինան պետք է հաղթի այս պատերազմում, և դրա համար ԱՄՆ-ն անելու է ամեն ինչ, ինչպես Օստինն ասել, երկինքն ու երկիրը շարժել, օգնելու Ուկրաինային հաղթել Ռուսաստանի հետ պատերազմում։ Ըստ էության, սա ԱՄՆ կայացրած որոշումն է Ռուսաստանի հարցում, Ռուսաստանի Դաշնության դենացիֆիկացիայի և ապառազմականացման ծրագիր, ուկրաինական դեմոկրատիան և տնտեսական մեկուսացման միջոցով։ ԱՄՆ-ն անցել է Ուկրաինային նոր որակի ու տեսակների զենքի մտակարարումներին, իսկ Լենդլիզի ընդունումից հետո զենքի մակարդակը ավել է բարձրանալու։ Դա Ուկրաինային հնարավորություն է տալու անցնել հակահարձակման և խոցել նաև Ռուսաստանի Դաշնության տարածքում գտնվող օբյեկտները, ինչը Բրիտանիայի զինված ուժերի նախարարն անվանել է լիովին լեգիտիմ թիրախներ։ ԱՄՆ-ն ու Արևմուտքը հաղթահարել են ռուսական շանտաժների, այդ թվում միջուկային հանդեպ զգուշավորությունը, ինչը նկատելի է կտրուկ հայտարարություններից։ Սա ինքնին կարևոր հանգամանք է, ինչը պայմանավորվել է որոշման կայացումը։ ԱՄՆ-ն անցած հարյուրամակում մի քանի անգամ փրկել է Ռուսաստանը փլուզումից, հատկացնելով ռազմական, ֆինանսական, տեխնոլոգիական աջակցություն։ Ամեն անգամ ոտքի կանգնելուց հետո Ռուսաստանի Դաշնությունը դուրս է եկել ԱՄՆ և Արևմուտքի դեմ։ ԱՄՆ-ն այս որոշումը կարող է նշանակել, որ Ռուսաստանին այլևս չեն փրկելու։